իրական հաղորդաշարի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Դե, քանի որ տեղյակ եմ նաև, որ Հայաստանում չեիք, կարող եմ ասեմ նաև բարի գալուստ։ Ուր էիք գնացել։ Գնացել էի մասնակցելու Սթարմոսին, որը միջազգային գիտական և մշակութային այն սակավաթիվ բաներից մեկն է, իրադարձություններից մեկն է, որը երկու տարին մեկ է տեղ ունենում, որտեղ Նոբելյան մրցանակակիրները և համաշխարհային երաժշտական տրամադրություն և եղանակ ստեղծող մարդիկ հանդիպում են իրար հետ և գիտությունն ու մշակույթը միասին, ինչպես նաև մասնակիցներով քննարկումների ընթացքում առաջ են քաշում, քննարկում են և փորձում են լուծում գտնել այլ հիմնական խնդիրներին, որոնք հենց բուն մարդկության համար են ակտուալ, ոչ թե փոքր-փոքր երկրների, բավականին մեծ մասշտաբով միջոցառում և ահռելի ծավալով, ծավալային տեսանկյունից, հիմնականում դե իհարկե խնդիրներ, որոնք վերաբերվում են ամբողջ աշխարհին, դրանք հիմա կլիմայականն են և կլիմայականից բխող սոցիալական խնդիրները, ինչպես նաև արհեստական բանականությունը և դրա օգտագործումը և դրա կիրառումը և հնարավոր հետևանքները։ Շատ տպավորիչ, շատ մեծ ինֆորմացիա, Գարիկն է իսրայելյան աստրոֆիզիկոս, որը դրանով մեծ հաշվով ինքը համահիմնադիրն է, և դա ոնց որ մեզ իրավունք և հնարավորություն է տալիս կոչել դա հայկական իրականում, ինչ որտեղ հայկական արմատներով բան։ Վերջում նաև Ստիվեն Հոքինգի անվան այդ մրցանակաբաշխությունն է, այդ մեդալի տրամադրումն է, ոչ բավականին մեծ լուրջ սենց ծաներ։ Ես հասկացա, որ ընդեղ միայն մշակույթ ու սոցիոլոգիա չի։ Սոցիոլոգիան քիչ էր, հա, սոցիոլոգիան իրականում քիչ էր։ Կա նաև քաղաքական բաղադրիչ այդ ամենի ինչի մեջ։ Դե ցանկացած, տեսեք, ցանկացած վերլուծական աշխատանք, որը տեղի է ունենում, եթե վերլուծությունը անում են ոչ թե այլ մոլորակայինները, այլ մարդիկ, ինքը իր մեջ պարունակում է հասարակական, իսկ եթե հասարակականը դու դիտարկում ես մեծ համակարգի մեջ, որովհետև կլիմայի փոփոխությունը կամ ասենք մի օվկիանոսի ինչ-որ մի բնատեսակի ոչնչացում, ինքը վերաբերվում է բոլոր երկրներին, որոնք այդ օվկիանոսի շուրջ տարածված են, դա նաև թիթեռի էֆեկտի տրամադրությունը։ Այո, հենց թիթեռի էֆեկտի տրամադրությունը, բացի դրանից դա բարեստական բանականությունը ինքը իրենով իհարկե այս պահին արդեն հնարավորություն է տալիս բազմաթիվ խնդիրներ, որոնք պետական ապարատը, բյուրոկրատական ապարատը հիմնականում օգտագործում է այս կամ այն գործընթացը կասեցնելու, դանդաղեցնելու կամ ընդհակառակ արագացնելու և իրենով անելու համար, նույն հարստական բանականության միջոցով այս խնդիրները կարելի է լուծել և դրանք արդեն փորձակատարում լուծել, միևնույն ժամանակ հարստական բանականությունը ստեղծում է հնարավորություն ոչ այդքան բարոյական և այլ հիմքերի վրա իշխանության ձգտող մարդկանց օգտագործել և ոնց որ գործիք դառնալ, ինքը գործիք է, ինքը լավ գործիք է, ինքը գործիք է և ինքը զենք է, և ցանկացած պարագայում, ինչպես և ցանկացած զենք, դու կարող ես այդ զենքը օգտագործել շահերի պիշայի պաշտպանություն մարդկության շահերի և ընդհակառակը վնաստալ, հա։ Հիմա մենք տեսնում ենք նույնը Ուկրաինայում, որ ասենք նույն արհեստական բանականության օգտագործմամբ ուկրաինական հոպը կարողանում է ինչ-որ բաներ, գործողություններ անել, բացահայտել և պաշտպանել խաղաբնակչությանը, մյուս կողմում նստած ռուսական բանը, որ օգտագործելով արհեստական բանականությունը ընդհակառակը փորձում է վերացնել այդ կետային ամենակարևոր էներգետիկ բանը։ Այսինքն սա կա, այսինքն սա չես կարող սրանից խուսափել։ Իհարկե վերադառնանք, դա այդ թեմաները շատ հետաքրքիր են, սակայն վերադառնանք ոնց որ ասում են հողի վրա մեր խնդիրներին։ Հիմա ըստ ձեզ հողի վրա մեր խնդիրները ինչ ուղղությամբ են գնում, ճիշտ ուղղությամբ են գնում, դանդաղ են գնում, արագացնել է պետք, ընդհանրապես ինչ ակնկալիքներ կա նաև դրսում։ Դրսի ակնկալիքները Հայաստանի հանդեպ հետևյալն են, 99.9% դեպքերում ուզում են հասկանան Հայաստանը որտեղ է, մոտ այդքան դեպքերում էլ փորձում են հասկանան իսկ ձեր արածը ինչ եք անում, այսինքն եթե մարդիկ, ովքեր տեղեկացված են Հայաստանից, մի փոքր տենց զարմանքով ասում են, բայց ոնց որ ձեզ արդեն որոշել ենք, որ դուք գալիս եք
Եվրատլանտյան Հանրության անդամ եք դե յուրը դառնալու, որովհետև դե ֆակտո կամ քաղաքակրթական տեսանկյունից դա չի քննարկվում, ու ձեզ մնում է երկու թուղթ ստորագրեք, խիճեք ստորագրում, ու եթե չեք ստորագրում, ասենք այդ ձեր մանկապարտեզի պրոբլեմն է, գնացեք ձեր մանկապարտեզում, տակները տարեք, մատով խառնեք, ինչ ուզում եք արեք։ Այսինքն հարցը, երբ որ խելքի կգաք, այդ հապկոտ վիճակից կլվացվեք, կգաք, հա, ձեր տեղը ստեղ է, այս է ձեր տոմսն է, այս ձեր նստելու տեղն է, այս կոճակը կսխմեք քվի արկելու ժամանակ, ստեղ կգնաք հաց կուտեք, ստեղ բան կանեք ձեր դելիգացիաներին պանին, բայց հապկոտ չգաք էլ, այնտեղ չենք թողելու։ Ահա, մենք հիմա եկանք սահուն ձևով հասանք հապկին։ Բառացիորեն օրերս վարչապետը շատ ավելի կոնկրետ հայտարարություն արեց այս անգամ երկու մեր չակերտավոր դաշնակիցների մասին, որոնք խաղացել են մեր դեմ։ Իհարկե բոլորս գիտենք, որ դաշնակիցները գիտեն, որ իրենք խաղացել են մեր դեմ, բայց ամեն դեպքում առաջ մատնացույց էր արվում, հիմա կարծես թե մատը դրվում է վրեն։ Բայց էլ անունը չի ասում։ Անունը չի ասում, բայց երեք այդ տիկինը շատ լավ վերցրեց իր վրա։ Զախարովան իր այդ ասուլիսա, թե բրիֆինգ կա ինչա։ Տեսեք, սրան կարճ անդրադառնամ, որպեսզի բուն բովանդակությունը անցնեք։ Քանի որ բոլորը գիտեն, ու ամբողջ աշխարհի համար հայտնի է, որ ուրագնում ռուսական նավը Պուտինը ինչա, և ընդհանրապես Ռուսաստանի դերը տարածաշրջանում, իսկ Լուկաշենկոն իր ոնց որ ածանցյալն է, դա չհասելը արդեն մովետոնա։ Այսինքն, այդ ոնց որ գնաս հոգի հանգստին, չցավակցես բարեկամներին, կամ չուտես մի բան, գնաս ուրիշի հարսանեկին հաց ուտես, մոտավորապես այդ եղբայր կամ ասում ես, կամ չես ասում, եթե չես ասում, դա գնահատվում է, որ դու երկու տարբերակը կամ շատ վախկոտ ես, այսինքն քեզ վրա հույս դնել չի կարելի, դու չկաս, կամ կլինիկական ապուշ ես ու չես հասկանում, քեզ բերել են, ասել են, ասում են ծովը, ինքդ ու նստած ասում ես ուրա ծովը, հետո շուր ես գալի, ասում են բան արել, ասում են տղա ջան, ես քեզ խնձոր, տղա ջան, ինչ պետք է ասես, բարև խնձոր, ինչ որ այս վիճակում, այսինքն դու պետք է ասես, որ Ռուսաստանը և Բելարուսը զբաղվել են նրանով, որ Ադրբեջանի հետ մեկտեղ նախապատրաստել, պլանավորել, մասնակցել, այնուհետ այդ իմիտացիա ստեղծել խաղաղության, եւ այդ խաղաղությունը ստեղծելու պահից եւս այդ տարի թվերը, որ ասում ես, պարզա չէ, որ բաները չեն, ռեպտիլոիդները չէին եկել, դա էլ Ռուսաստաններ, այդ պահից սկսած մենք այդտեղից հարցը առաջանում, ինչ է անում ռուսական 102-րդ բազան, ռուսական զորքերը, ռուսաստանի կապիտալը եւ այլն եւ այլն։ Ես խնդիրը այնտեղ է, որ մարդ պետք չվախենա։ Եթե դու վախենում ես ինչ-որ բանի համար, ասում ա, իրանց լեզվով ասած, ատադիտ, դայտի, մենք ստացեմ կտովերիտ, եթե վախենում ես, թող գնա, թող գան նրանք, ովքեր չեն վախենում։ Ովքեր ուզում են գան, հենա արդեն պատրաստում են։ Չէ, այդ կապիկությունը, տեսեք, մի հատ հետաքրքիր բան եմ ես արձանագրել, որ այս շարժումը, որ առաջացավ կամ ստեղծվեց, ի՞նչ շարժում։ Տաուշյան շարժումը։ Այդ ի՞նչ շարժում է։ Շարժում է կոչվում։ Բայց խնդիրը բոլորովին չի վերաբերվում շարժման կազմակերպիչներին, ոչ էլ իշխանություններին, այստեղ մի հատ պարզ խնդիր կա։ Մարդիկ են դուրս գալիս փողոց։ Կա մարդկանց որոշակի, հլը դեռ կրիտիկական չի, բայց կարա մոտենա կրիտիկականին, զանգված, որը դժգոհ է, որ ունի բողոք։ Ինչ բողոք։ Հենց հետ է, ինչ բողոք։ Կրիտիկական չի, չի էլ դառնալու։ Իսկ եթե չի դառնալու, չկա դրա հիմքը։ Չի դառնալու, չի կարա դա դառնալու։ Այդ իրենք իրանց նստել են, պատկերացրել են, որ իրենք ինչ-որ հարց են լուծում, կամ այն հարցերը, որոնք իրանք բարձրացնում են, ինչ-որ նշանակություն ունեն։ Սա բան չի, գնդաձև ձին վակուումի մեջ չի։ Հայաստանը ապրում է երկրագնդի վրա, չէ՞, որպես երկիր, այդ սուվերենություն, սուվերենություն, սյունեմ, սահման դնեմ, բան, այդ է տենցնես չի, չէ, ինչի՞ա պետք սահմանազատում, սահմանագծում, որովհետև դու ապրում ես մեծ հանրության մեջ, դա խոսքը ռեգիոնի մասին չի, խոսքը նրա մասին, որ դու ուսումնական աշխարհում ես ապրում, աշխարհի պրոցեսները այտենց չեն գնում, դու չես կարող, այդ չի համապատասխանում ոչ մի բանի, դա բրոունյան շարժումը փակ բաժակի մեջ, սենց անես, ես սուպերցավ գնաց,
կլինի այս բաժակը, չի լինի, շարժումը կլինի, չի լինի, ոչ մի չի փոխվում։ Բայց այդ process-ի հիմնական իմաստը եւ նշանակությունը ամբողջությամբ կայանում է 1994 թվականից հետո ստեղծված քաղաքական համակարգի պահպանման, չակերտավոր քաղաքական կամ դե ֆակտո քաղաքական ինչ-որ շարժումը, որը այս պահին պայքարում է 30%-անում ցենտրազանգվածի համար։ Իրանք բոլորը միասին ունեն այս 30%-ը։ Վրացական տարբերակը կա Հայաստանում կրկնվում։ Ոչ, որտեղ վրացական տարբերակի հիմնական իմաստը Բզդինա Իվանիշվիլին ուզում է իր սեփական գումարները, ինչի մասին Բերլին վերանացումը, իր սեփական գումարները փրկի։ Չէ, ես նկատեմ, ժողովրդի ընդվզումը։ Ժողովրդի ընդվզումը տարբեր է ախր։ Եթե Նիկոլ Փաշինյանը արևմտյան երանգներ ունի, ասենք, վրացական, տեսեք որն է խնդիրը, թե Հայաստանում եւ թե Վրաստանում մոտավորապես նույն չափ մարդ ուզում են գնան դեպի եվրատլանտյան աշխարհ, նույն sense քաղաքակրթական, սոցիալ-տնտեսական աշխարհ, թե այնտեղ, թե այստեղ մարդիկ ուզում են ունենալ, չգիտեմ, արժանապատիվ կյանքի հնարավորություն, առողջապահություն, կրթություն, սոցիալական ապահովություն, ազատ տեղաշարժ, մարդիկ ուզում են ազատ լինեն իրենց երեխաների կրթական համակարգը ընտրելուց, այն ուզում է ազատ որոշի երեխան կգնա Սորբոն, հա, թե Հումբոլտի համալսարան, թե Ուպսալա, ոչ թե բան, այնտեղ ակադեմ Գարադոկ, Ժող կամ չգիտեմ, ես իմ ուր Հայբուսակ, հա, այստեղ խնդիրը այն է, որ մարդ ուզում է այդ ընտրությունը կատարի։ Եվ թե Վրաստանում, թե Հայաստանում, եթե Նիկոլ Փաշինյանը որոշեց, որ ինքը չէ գնում ահապ կոտվի, այդ ժամանակ ինքը կտեսնա իրական շարժումը որն է, իրական մարդիկ, որ դուրս են գալի, ինչ են իրան ասում, ոնց են ասում, ինչ են անելու եւ բոլոր մնացած հետեւանքները։ Լավ, Փաշինյանի հայտարարությունից հետո տրամաբանորեն հետեւելու է, քանի որ օգոստոսի մեկին դուրս են գալի, հա, օգոստոսի մասին, չէ, հապկից են դուրս գալի։ Հապկի մասն եմ ես ասում։ Մինչև 26-ի ես, ոսենց ասեմ, բոլոր մեսիջները, բոլոր զարգացումները, ասեն, նորմալ, եթե ոչ մի ալբան չկատարի, որ պիտի ասած, կարող է Բլինկենը զանգի կամ բանին, չգիտեմ, Արմենին Գրիգորյան կանչանելի անձնագիրը վերստեն, ասեն, դու մի 10 օր ստեղ պիտի պատտվես, մենք ես բացատրենք, հետո որ դու գնաս այնտեղ, պատմես, այդ կարա լինի, որ դրա հետևանքով, ասենք, Արմենի հաջողվի, հետո գալիս է մատների վրա բացատրել, մի հատ Արարատին տանեն Միրզան, բայց ընդհանուր առմամբ ԿՊ-ի եւ այդ նախկինների ցեկած ժողովրդի մոտ չկա այդ դիտակցությունը, իրանք չեն հասկանում որ դա։ Այլ մոտավորապես, որ պատկեր, ըստեղ դուրս են գալիս փողոց այն մարդիկ, ովքեր Վրաստանում իշխանություն են։ Այսինքն մարդիկ, ովքեր ուզում են Նինաշիմ Նիվաշիմ մնան։ Ուրիշ բան, որը քաղաքական կուրսը, որը հրճակումա չի անում, որտեղ անում է ինքը ուրիշ բան Բզդինան, բայց հրճակած քաղաքական կուրսը Նիկոլ Փաշինյանի հրճակած քաղաքական կուրսին համահունչ է։ Տարածաշրջանային 3+3, 4-ից հանած 16, 3-ի գումարած, 3-ի, չգիտեմ, պի քառակուսի, ասած շուտ բանաձևեր են ասում, մարդկանց որ կորցնեն, մարդիկ դե սովոր են, չէ՞, որ թիվ կա, գրաֆիկ կա, բան, սա ցենտրա, դրա համար խաչմերուկը ինչ-որ սլակներ են, բաներ են, ասենք, ինչ-որ բաներ են անում։ Դա, թե չէ, բուն իմաստը ամբողջ process-ի, դա որ իրանք փորձում են, թե Բզդինան, թե Փաշինյանը փորձում են բանանեն այս տարածաշրջանային, ասենք, ասեմ, կեղծ ինտեգրացիոն գործընթաց, որտեղ տեսեք, Վրաստանի համար մեծ հաշվով Թուրքիան եղել արևմուտքի պրոքսի, ինքը իրանք այնտեղ հանգիստ տեղավորվել են, ընդ որում 18 թվականից հանգիստ տեղավորվել են թուրքական ազդեցության տակ, հիմա էլ հասկանում ենք, չէ՞, որ Ադրբեջանը Թուրքիան ապահովում է Վրաստանի ամբողջ բանը։ Հայաստանի համար այս կեղծ խաշմերուկի գաղափարը ինքը հենց դրա մասին է, որ Նիկոլը տանում է այս խաշմերուկի գաղափարով դեպի Թուրքիան որպես տարածաշրջանի ամենակարևոր երկիր, Հայաստանն էլ Թուրքիայի ածանցալ, ինքը տենց է տանում, ինքը տենց չի ուզում, բայց հասկանում եք, Նյուտոնի օրենքները չես կարա հետ խաղացնես, դա տենց է լինելու։ Սա գիտակցելով իրանք փորձում են պահեն Ռուսաստանը որպես գործոն, բայց Ռուսաստանը վերանում է, կամ Չինաստանը, որին մեկ է, կամ Իրանը, որը տեսանք ինչ եղավ, մի հատ ուղաթիռի թեմայ է, այսինքն ինչի համար եմ սա ասում, ամբողջ հաշվարկը, որ հնարավոր է Թուրքիայի ազդեցությունը չեզոքացնել այլ խաղացողներով
բացի եվրատլանտյան արևմտքի, ու ստացեց, որ այլ խաղացողները խաղից դուրս են։ Այո, այս պահին 3+3 ֆորմատը եւ խաղաղության խաշմերուկը ինչ է մեր մոտ Ռուսաստանին սատկացնում են, Իրանը մնաց անգլուխ, այսինքն տեսնում ենք ինչ է լինում, Իրանում այսպես է անգլուխ մնալը։ Չինաստանը շատ հեռու է, ու Չինաստանը ունի սեփական խնդիրներ, որոնք որ Եվ վերջո Չինաստանի համար կենտրոնական Ասիա կա, որը շատ ավելի կարևոր է։ Այդ էլ իր հերթին։ Ինքը Տայվանի հարց ունի, ինքը Հնդկաստանի հարց ունի, մի քիչ այնտեղ խնդիր առաջանում, իրանք այնտեղ են կենտրոնանում։ Այսինքն դու չես կարող ոչ մի կերպ Թուրքիային բալանսավորես, եթե դու չես մտնում Եվրատլանտյանի մեջ։ Բացառվում են դա։ Այսինքն մենք այլ ընտրանք էլ չունենք Եվրատլանտյանի։ Ընդ որում Եվրատլանտյանի հիմնական think tank-երն ու բաները հիսա գիտակցում են, դրա համար ասում են, ես մանկապարտեզը եպեք վերջացնում, նստենք դեր այդ նորմալ խոսանք։ Լավ, պայմանը, եթե այսպես, հա, վերացական ասենք, պայմանը Հայաստանին ո՞րն է։ Դուրս գալ հապկից։ Պայման չկա։ Դուրս գալ բոլոր այդ կազմակերպություններից։ Չէ, չէ, այդ համակարգում այդ համակարգը ամբողջությամբ փոխադարձ հարգանքի վրա է կառուցված։ Քեզ պայման ոչ մեկ չի դնում։ Քեզ նկարագրում են սցենարներ, դու ես այդ սցենարները ընտրում։ Դու ցանկացած սցենար ընտրես, քանի որ իր մոտ կա քաղաքական, ռազմական, տնտեսական որոշում, որին քեզ այդ աշխատելու է, ինքը քեզ այդ աշխատելու է։ Որքե գինը, որը դու վճարելու ես այդ աշխատանքի դիմաց տարբեր է լինելու։ Մենք մեր հերոստատիտողին կարող ենք, չէ՞, ասել, որ Վրաստանի զարգացումները այս պահին Հայաստանը թողել են այս տարածաշրջանի, հարավային Կովկասի միակ ավելի շատ հետաքրքրող երկիրը։ Հայաստանը դարձրել է, հա, Վրաստանի զարգացումները, եթե իրենք այս տենդենսը շարունակվի, Հայաստանը վերադառնալու է այն կարճ ժամանակահատված կար, որ Հայաստանը ամենակայուն կետն էր տարածաշրջանի, եւ այդ կայունությունը բացառապես նրա հաշվին էր, որ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգները ամենամեծ դեսպանատունն էին բացում, եւ այն ժամանակ Եվրամիությունը որպես այդպիսի նոր ձևավորվող, դեռևս Եվրո չկար, դեռևս ես չկար, ինչ չկար, դժվար էր, հա, ինքը առանձին խաղացող չէր, ինքը երկրներով էր խաղացող։ Հիմա դա տենց չի, տեսեք ինչ է անում, Ռուսաստանը Ադրբեջանին որպես ֆրոնտմեն պահելով Ֆրանսիան ապակայունացնում, ինչի համար, որովհետև Ֆրանսիան այս տարածաշրջանում կարևորագույն դեր խաղաց։ Տեսեք, ես Էրիկա, սա պետք է նորից ասեմ, սա ուշում գնահատեք մեսիջ, այդ խաղության խաշմերուկը, այդ տարածաշրջանային ճանապարհների բացումը Թուրքիայից դեպի Ռուսաստան, դա ամբողջությամբ նարկոտրաֆիկի թեմա է, դա կակայինը դեպի հյուսիս, հետևաբար ընդեղից ուժը սփռում, որ ունենա, որը Լատինական Ամերիկայից գալիս է Թուրքիա, եւ Աֆղանստանից հերոինի որպես բան անցկացումն է։ Հայաստանը, որը դառնում է տարածաշրջանային բոլոր կողմերի համար բաց, Ռուսաստանի հետ չկրված, ԵԱՏՄ-ի մեջ, բան, ասենց երկիր, ինքը դառնում է, նույն լավագույն դեպքում կարող է Նիկարագուա դառնա։ Այսինքն դու հնարավորինս ոչնչացնում ես բոլոր հնարավոր արժանապատիվ գոյություն ունենալու տարբերակը։ Եվ այլ տարբերակը։ Այլ տարբերակը, այլ տարբերակը, այդ Եվրատլանտյան պլանը, որը ես 3 տարի ուժ բղավ արդեն բացենք, ասում եմ 3 տարի, ասում եմ, դա բանն է, Սուեզ 2-ն է։ Եվրամիությունից դեպի Հնդկաստան ճանապարհ, խաշմերուկի, չկա խաշմերուկի որպես այդպիսի բան, այսինքն ինչի համար չկա, որովհետև եթե դու Հայաստանով ես անցկացնում նաև Թուրքիա-Ադրբեջանը, դու Վրաստանին զրկում ես եկամուտից, Վրաստանին սարկում ես քեզ թշնամի։ Այդ պարագայում, երբ որ Վրաստանը սարկում ես, մեր միակ ճանապարհը, այո, դեպի Սևծով, այդա։ Այսինքն ինքը տարածաշրջանը Վրաստանը օգտագործվում է Թուրքիա-Ադրբեջան հետո ուզում են Սևմիաստանով կմի։ Հայաստան-Իրան էս գիծը տանում է դեպի Հնդկաստան։ Էսա դրա համար է Հայաստանը եւ Վրաստանը դիտարկվում որպես Բենիլուքս, եւ Սալոմե Զուրաբիշվիլին, որ հիմա ստանձնել է վրացական դերևս ընդդիմության, շուտով նաեւ հույսում իշխանության առաջ։ Քանի դեռ չի ստորագրել իհարկե։ Հա, չի ստորագրել, բայց ինքը հայտարարել է արդեն, որ ինքը ընդդիմությանը առաջնորդելու է մտակա ընտրություններին, այսինքն գնալու է ինքը վերական Վրաստանը ոչ մեկ ժերտված չի տա։ Ես չգիտեմ քիա այդտեղ տպավորություն որ կտան։ Չէ, ինքը ամբողջությամբ Հայաստանը եւ Վրաստանը Բենիլուքսի կարգավիճակով մտնելու է Եվրամիություն։ Ուզում են, չեն ուզում, սենց են պատկերացնում, անենց են պատկերացնում, ես են անում են։ Մենք գիտենք, որ հիմնականում Իրանի ղեկավարությունն էր, որ այդ թվում նա, որ մեռավ,
իրանք էին, որ Հայաստանին բան էին անում, փորձում էին հեռու պահել Եվրոատլանտյան ինտեգրումից, հա, որտեղ ինքը ավելի կոնսերվատիվ երջանկայի շատակրա այսին, ես չեմ կարող ոչ ոչ ոք բան ասեմ, որտեղ ինքը Հայաստանի հանդեպ որոշ սխալ քայլ թույլ չի տվել իր երկրի շահերից, իր գաղափարախոսության տեսանկյունից, իր անձնական, իր թևի։ Ինքը հա, ինքը համարում էր, հա, ինքը համարում էր, որ սենց ճիշտ է եւ այդ ակնհայտ է, որ այդ մեսեջները հասնում էին Հայաստան։ Միևնույն ժամանակ չպտի եւ չեն կարող եւ իրավունք չունենք մոռանալու, ոնց որ հենց Ռայսի ժամանակ էր այդ առաջի բանը, Նենսի Պելոսի այցի ժամանակ, այդ հայտարարություններ, որ եթե հանկարծ Սյունիքում խնդիր լինի, մենք այդ խնդիրը կլուծենք, Իրանը Ադրբեջանին զգուշացրեց եւ այդ ամենը նույնիսկ ամենաթեժ պահերին կապանից դեպի հարավ որովիցե կրակոց չի եղել։ Այսինքն իր մեսեջները տեղ էին հասել։ Սա պետք է հասկանալ, որ այո, Իրանը հասկանալի գործընկեր։ Սա ամենաթանկ բանն է այսօրվա աշխարհում, նույնիսկ եթե դու ամբողջությամբ կամ 90%-ով չես համապատասխանում, ձեր գաղափարները, միևնույն է, հասկանալի կոնտրագենտը շատ կարևոր է։ Եվ ես որքան հասկացա, ներկայիս փոխնախագահը, որը բացառվում, որ նաև ապագա նախագահը լինի, ինքը նաև մասնակցել է այն Օմանում Իրան Միացյալ Նահանգներ բանակցություններին, ու կամ կազմակերպիչ նաև է։ Ակնհայտորեն, որ դա այդ այսպես կոչված Իրանի գաղափարախոսության տեսանկյունից կեղտոտ գործը պետք է անի այդ մարդը, այնց որ չի բացառվում։ Իսկ արտգործնախարարի և նախագահի մահվան պարագայում իրա վրա նաև, ու ակնհայտորեն, որ ինքը ամենամեծ թույլտվություն, ամենամեծ ծավալիազորություն և տեղեկություններն ունեց։ Ես էլ պետք հաշվի առնեմ։ Միանշանակ, հա։ Որ ասենք միանշանակ։ Ես համարում եմ, որ սա և Իրանի հետ հարաբերությունների բարելավումը կլինի մահորակարգում բոլորի հետ, հաշվի առնելով նաև, որ Պաղեստինը արդեն Նորվեգիան ճանաչեց, իսկ Գերմանիան և Նորվեգիան ասցին, որ իրանք Նետանյահոյին կձերբակալեն, եթե ինքը գա այցելի, այստեղ շատ կարևոր է հաշվի առնել, որ Հաագայի, այստեղ Պովանն է, Ալիևի մրմռոցն է, այստեղ չի ասում, որ Պուտինի հետևից պարավոզիկով գնալու են։ Էդ են նույն պատմությունը։ Որում նաև ցուցիչ էր Ալիևի Իրան չմեկնելը։ Այո, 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 նորմալ է, նորմալ է, ինքը լավ գիտի իր հախից ինչն է գալու, այսինքն այստեղ խնդիրը հետևելն է, այդ ոնց որ ինձ չէին հավատում, երբ որ ես ասում եմ, ֆրանսական նավերը կբարձրանան հայկական լեռներ, տենց էլ խմծի ծաղով ասում էին Նետանյահոյին, ով դատի կտա, տղիկ կտա, սպասեք հիմա Ալիևին, պրոստը Ալիևին ցույց են տալի, ասում են, ես կստորագրես, սահմանները կբացես, քեզ խելոք կպահես, հետո նոր կտեսնենք։ Հիմա լավ, թողենք այդ մի կողմ, այդ Աստված իրենց հետ, ու կամ Սատանը, ինչ գիտեմ, իրենց ոնց հարմար է, Նետանյահուն շատ կուզենար, որ իր և իր հետ միասին գոնե, եթե ինքը Հաագայում հայտնվեր, լիներ Իրանի ղեկավար, ինչ-որ կարգի, բայց փաստացի Նետանյահուին և Համասին հավասարեցրեց դատարանը։ Այո, հասկանում եք ինչ է կատարվում։ Շատ սա արդեն իսկ դրանից հետո կարար ոչ մի բան չասել, հիմա կարան ասեն, դե լավ բան, որում հրեա ժողովրդի համար էլ է դա շատ լուրջ ցուցիչ, դա կներեք նույնիսկ ապտակ չի, 1980 դա չափալախ, այո, բարեզբուն իմաստով չափալախ, այսինքն այստեղ հարցը փակվել է, ցավոք սրտի, թե ուրախություն, չգիտեմ, ինձ համար ասենք էտի շատ տենց բանը, հասկանում եք, պատմությունը կրկնվում առաջի անգամ որպես կոմեդիա, հետո որպես ֆարս, չէ՞, արդեն ասած է երրորդ անգամ արդեն բան չի ասում, իրենք կրկնում են Երուսաղեմի թագավորության ճանապարհը, չգիտես ինչի, մեկ է հավատացին, որ իրենք եսիմ ինչ են, չէ, եսիմ ինչ չէ, կանապատում մի կերպ յոլա գնացող Թուրքիայից բերվող հայկական լեռնաշխարի խմելու ջուր խմած մարդ եք, դուք արդեն սննդամթերքը, այսօր Թուրքիան դադարացրել է սննդամթերքի մատակարարումը եւ Իսրայելում լուրջ խնդիրներ են առաջացել, որովհետեւ այդ լեգենդը կար, որ Իսրայելը ինքնաբան է, ինքնաբավ, ոչ ինքնաբավ չի, ինքը ինքնաբավ չի, ջուր չունի, սնունդ չունի, ինքը ինքնաբավ չի, դրա համար ասում են յորղանքո գյորակաշի, ես դրա համար են ասում, ինչ մի դրե հավատացել էիր, որ դու տես լուրջ տղա էիր, դու պդի բանից, միջերկրական ծովից, Նեգևանապատից, ասես որոշես հայերը պետք է Արցախում ապրեն, թե չէ։
Իսկ այդ կարտոֆիլ անգամ չեմ ուզում ասեմ, կարտոշկի ֆյուրերը ես վերջի բարբաջանքներին ինչ ասենք, ինչ գնահատական ոչ մի նշանակություն չունի, կապիկություն է, մեմունություն։ Չէ, բայց այն էլ իրա ուզում Ալիևից։ Այն էլ հա, էլի ես այն ժամանակ քեզ ինչ որ բան եմ տվել, հիմա դու պիտի տաս, հա, մտածես այս արևտուրը։ Փող ուզում։ Նույն բանը ուզում ա նաև Էրդողանը։ Ինքը ասում ա, ինքը ասում ա, դե հիմա Ալիևից սախ պիտի ստանան։ Ալիևի քթից հանելու են այս սախ։ Էրդողանը լրիվ ուժ ունի, Էրդողանի բանը Թուրքիայի ոնց ասեմ, գիտեմ էլի տարբեր ձևը մեկնամուլի, ասենց ասեմ, ինտելեկտուալ վերնախավը առաջինը կլինի, ով Ալիևին դատարանում մանկանի, Ալիևի դեմ ցուցում կտա։ Ու հաստատ կգտնեն ինչ-որ մարդիկ։ Հաստատ կգտնեն, ով կլինի, մանկանի, տենց որովհետև Ալիևը ամբողջ խաղը, որը ամբողջ այդ պլանը, որը իրանք կառուցել էին, գծել էին, Ալիևը խախտեց։ Պլանը, ասենք որ այն պլանը չի։ Հա, այդ պլանը չի, որ մեր մոտ սիրում են, չէ, այդ պլանը չի, հա, հա, դա չնայած կարող է բան ա, տենց նաև այդ պլանն էլ ա, չէ, չգիտեմ, դա խնդիրը որն ա, Ալիևը խախտեց, Ալիևը չպտի էթնիկ զտում աներ, Ալիևը պետք ա աշխատեր համայնքի հետ, Ալիևը պետք ա ապահովեր, որպեսի, չգիտեմ, Արցախի հայերը ունենան ինչ-որ ինքնավարություն։ Եվ ընդ որում հենց Բոնոյի գալը Հայաստան է դեր նշանակում։ Դեր այստեղ մի քիչ շատ ավելի մեծ է, չէ, շատ ավելի մեծ է ու խոսքը շատ ավելի երկար ժամանակահատվածի մասին է, որովհետև Թուրքիան մեծ հաշվով կուզենար, որպեսի Ռուսաստանի ֆակտորը թուլանալ Ադրբեջանում, ինչի համար, նաև որպեսի Ադրբեջանում գեներացվող ֆինանսական հոսքերը գնային թուրքական բանկերի եւ թուրքական բորսայի միջոցով։ Հիմա 90%-ը գնում է ռուսական բանկերի եւ ռուսական բորսաների միջոցով։ Այսինքն խնդիրը պետք է հասկանալ, Թուրքիան վաղուց այն Թուրքիան չի, որը յատաղանով մանագալի, որ մեկին մորթի։ Այնտեղ արդեն շատ վաղուց այդ հարցը լուծվում է այլ կերպ։ Իրանք հասկանում են, որովհետեւ առաջի հերթին, որովհետեւ 30-ականների վերջից, այսինքն Քեմալի կառավարման վերջի տարիներից ամբողջ վերնախավը ստանում է արևմտյան լավագույն կրթությունը, լավագույն։ Եվ դա այսպես թե այնպես իր ազդեցությունը թողել է։ 70 տարի դու որ դնես կրթես վերնախավը, իհարկե, դուք տեսեք 70 տարում Սովետը ինչ դարավ, ասենք նորմալ ինտելեկտուալ բաներին կոտորեցին մեկ պատերազմ, երկու պատերազմ, գուլագ, չգիտեմ ինչ, ես կոմենով վերջում ինչ ունեցան։ Ես չի, ես չի, Ռուսաստանի վերնախավը ի՞նչ է, Պուտին, Պատրուշև, Բորտնիկովը, չէ՞, ի՞նչ է вообще։ Մարզմացիկ բձեքի մեծ ամբողջը։ Ռուսաստանը ուկրաինական ճակատներում ի վերջո ինչի է հասնելու։ Ոչ մի բան։ Ինչի համար եմ ասում, որովհետև սա շատ կարևոր է, Ուկրաինայում ինչ որ տեղի ունենում, մեր համար շատ կարևոր է։ Ուկրաինայում ինչ որ տեղի ունենում, կարևոր է ամբողջ Եվրատլանտյան քաղաքակրթության տեսանկյունից, որովհետև օրինակ նույն Եվրոպայում տենց որ խոսում ես, շատ հետաքրքիր բան կա, երեկել բան էինք անում, ամբողջ սլավոնական աշխարհը, սլավոնական, Ռուսաստանին գնահատում է որպես թաթար-մոնղոլական հորդ, իրանք չեն գնահատում որպես սլավոն, այդ է հարցը, և բոլորի համար հիմա այդ Ուկրաինայի արևելյան սահմանը ինքը քաղաքակրթական սահման, ինքը քաղաքակրթական սահման, ռուսներին չեն գնահատում որպես բան, ասում հա այնտեղ մի քիչ մերոնցից ապրում են, էս շատ մոտիկը, բայց մնացածը այդ թաթար մոնղոլներն են, մենք կապ չունենք իրանց հետ։ Սա էլ լավ մեսիջա, որ սա լավ մեսիջա Նիկոլ Փաշինյանին, հա, որպեսի ասենք մատով ցույց տուր, դու չես կարա, դու մատով ցույց ես տալի, տանում դնում ես, աունը վախում ես, ասես, ու մանկապարտեզ չի, Հարի Փոթերը չի։ Սպասենք, որ դա էլ կլինի, շնորհակալություն պարոն Սարգսյան։ Հիշեցնեմ, որ մեր տղավարում հյուր ընկալվել էր վերլուծաբան, սոցիոլոգ Տարեն Սարգսյանը։ Ամենայն բարիքի։